եմ գալիս եմ, երա բոլոր տղերանց մոտ զրուցում գնում, ինչ անեմ։ Խաչատուրը որ զոհվել է, էլի որ մտածում եմ, ասում, դե մեր հողերը վերցրել են, մեր պապական հողերը, բան, էլի ինչ անեմ, դե ախրը տղա ա, պիտի քինի հայրենիքը պաշտպանի, մի քիչ ինձ սփոփում է, բայց որ Վահրամը զոհվեց, համ հայրենիքը կորցրինք, համ գյուղը կորցրինք, համ էս խելոնք բալաս կորցրինք։ Մի օր տեսամ եկալ ա։ Արա, ինչի ես եկել, ասում ա, որ հեռուստացույցով տեսա, որ Հադրութի շրջանի վրա է հարձակումը, վեր կացավ եկավ։ Դե մի տարում քանի օպերացիա է մասնակցել Խաչատուրը աղբորցը հետ։ Երբ որ չորսն էլ ավտոմատները շալակած գալիս էին, հարևանները գալիս են, ասում են, աչքդ լույս, երեխեքը սաղ սալամաթ եկել են։ Բայց ոչ մի անգամ չեմ ասել շնորհակալ եմ։ Ասում հələ մենք չէ, մի ասեք, թող պատերազմը վերջանա հետո։ Գիտեմ, որ ամեն օր գետը գաթա չի բերի։ Դե վերջո Ֆիզուլին վերցնելու ժամանակ գնաց որ էր մարտական ընկերոջը, դե բոյով, էս երկուսը բոյով են, էն երկուսը այնքան բոյով չէ։ Շալակեց, դիպուկահար են, վախտը ռուսներին դիպուկահարները Ֆիզուլից կրակեցին, դե հուլիսի 25-ը արևը պլպլաց, դե էն պուլը, պենը, գնդակը աղիները ծակելով գնաց, մի սուտկա էլ չմնաց, սեպսիս դարավ։ Խաչատուրի համար շատ լաց եմ լինում, Վահրամս միշտ ինձ վրա ջղայնանում էր։ Մամա, չտեսնեմ, որ շրջապատում բացական էներգիա ես, ասում է քո, դե ես էլ հիվանդանոցում էի աշխատում, 45 տարի մանկաբարձուհի եմ աշխատել, շատ ծնունդներ եմ ընդունել, շատ երեխաներ, մեծ գյուղ էր, պատահել ա, որ մի տարում երկու դասարան, A, B, առաջի դասարան, այդքան ծնունդ էի ընդունում։ Ասում է, բացական էներգիա չտարածես, քո արցունքները դեպի ներս պիտի հոսին, ոչ մեկին ցույց մի տուր, որ դու կորուստ ես, մեր այդպես խորհուրդներ էր տալիս, ես ինչ իմանամ, թե ինքն էլ ա գնալու։ Բոլորը դուրս են եկել, ուզում էր մեր գյուղը պաշտպանի։ Դու մենակ ինքը երկու եղբայրը, մեկ էլ մի քանի Հայաստանի զինվորներ, դուք մենակ գյուղ պահող եք, արդեն թուրքերը եկած շրջապատած։ Հենա այդպես գնացել ա, ջոկատ են կազմել, որ իբր թե բան անեն, էն մեր Գրիգոր Լուսավորիչ բան կա, մեզ այնտեղ, որ այնտեղից պաշտպանեն գյուղը։ Բայց չեն իմացել, որ այդ անպետքները ԱԹՍ-ներով նկարել են, որ հնարավոր է այդտեղով էլ գյուղը մտած, այն կողքով էլ եկել էին շրջապատել, չէ իմացել։ Մեկ էլ ասաց, պեն արծիվը ասում է, այսպես կանաց, Վարամ ասում է, պահ, ես վիրավորվեցի, դիպուկահարը այն հարևան թաղամասից, դիպուկահարի հետ կրակեց, երեխաս մնաց այնտեղ։ Էն հասկացողները գնահատում են, էն ով որ իրենց նման հայրենասեր ա, ազգասեր ա, ով որ իրենց նման բան, մին թեզ հողն էլ իրենց համար նշանակություն ունեն, ով որ իրենց հետ կռվել են, գիտեն, որ իրենք ինչպիսի տղաներ են, բան, գնահատում են, բա ինչ են անում։ Միշտ ասում են, դու հերոսածին մայր ես, բան, այսպես բան։ Բայց պարզ բան չէ, որ այդ ՔՊ-ականները ասում են, ղարաբաղցիք բան չեն, չեն կռվել, բայց որ չեն կռվել, էս հա որ տանեմ ցույց տամ, այ էս մեկն էլ ա մեր գյուղացի, պատահմամբ Վահրամը բերել են էստեղ։ Իմ ազատած երեխաս ա, ես եմ սրա ծնունդը ընդունել բանին, Մարսելին։ Հələ իրեն համար երկու տղա ա բերել, միշտ ուզում էր Մարսել դներ անունը, ամուսինը չէր համաձայնում։ Այս անգամ ամուսին եկավ, ուզում էր ինձ փող մաղարիչ տա, ասում եմ, ոչ մի բան հարկավոր չի։ Երեխայի անունը արդեն Մարսել ա դրված, ծիծաղում ա, ասում ա, այդ բան հասմի կնա։ Այս Մարսելի ծնունդը հիմա 27 հոգի, բոլորն էլ ես եմ ազատել, այս հերոսները, որ այստեղ եռաբլուր են։ Բա որ մի գյուղից 27 հոգի զոհվել են։ Կարող ա արցախցին չի կռվել, որ այդպես հիմար-հիմար դուրս են տալիս։ Ինչ ասեմ, ես ասում եմ, չմեռնեմ, լի հա դրանց վախճանը տեսնեմ, այդ ոնց անց, այդ անդաստիրակ, այդ տգետ, այդ խումբը որ վերանա, մի քիչ հանգիստ պառկեմ, ամուսնուս էլ խաբար տանեմ, որ այդպես արդեն նրանք գահընկեցին եղել։